Դուք բաց եք ճանապարհը, այս ամեն ինչը իշք կա, մենք տանում տեղավորում ենք իր, ստեղ մենք շարունակում ենք։ Խնդիր չեմ տես, պայմանավորում ենք սենց, պայմանավորում ենք, առաջի քայլը, բայց որպեսզի ձեզ հավատան, կներեք ասացի մար, սպասում եք այն, ինչ ստեք կա, զրահատեխնիկայա, մեքենայա, ասենք երկաթա, սաղ մաքը դիստեից, մենք քաշում ենք ամեն ինչը։ Եթե որևէ մի տեխնիկա ավա, ես ձեզ պաշտոնական ասում եմ ձեզ, պաշտոնական, ես Գնդապետ Օսիպյանն եմ, պաշտոնական ձեզ հայտարարում եմ, որևէ հատուկ միջոց ձեր նկատմամբ այս պահին չի էլ պատրաստվում կիրառելու։ Այս չենք ասում պատրաստվում, չէ, չենք էլ ուզում տենանք, չի կիրառվելու ձեր նկատմամբ։ Հիմա այսօր վաղը չի մեր ցանկությամբ չի, ասեմ ինչու։ Դուք հրամանք եք անում, որևէ մեկը չի բացառում, որ երթը ինչ որ ուժի կողմից կարա խաղաղից վերածվի ոչ խաղաղի։ Ոստիկանությունը պարտավոր է կարճ ժամանակում անկարգությունները խափանել, այսինքն այստեղ եկեք մենք բաներ պահանջենք, որոնք ցանկությունով չեն, օրենքով են, այսինքն այն ինչ օրենքը կարգավորումա չի կարա իմ ձեր ցանկությամբ լինի։ Տեսեք, մենք որ ասում ենք սա իրոք անիմաստ, դուք էլ ընդունեք, որ ասենք աղբամանների ներկայությունը այլևս անիմաստ է, չկա ոստիկանական պատ, դուք տեսել եք, որ բոլոր ջրցան մեքենաները հետ են քաշվել, տարվել են տեղից, չկա այստեղ զորքերի մեքենաներ։ Մենք էլ ձեզ առաջարկում ենք, ընդ որում դա ամենաճիշտ լուծումն է, իրար հետ քննարկելով առաջարկում ենք, իմաստը չկա աղբամանների, սա ինչ որ մի ընկերության գույք է։ Ինչ ենք ուզում մենք, ինչ որ ընկերության գույքը աղբամանների փոխարեն ինչ կտեղադրեք դուք ձեր կողմից, որ ինչ որ չափով սիմվոլիկ, ես գիտեմ, որ անհնարա ոստիկանական ձեր ինչ որ բան տեղադրելու, ուղեփակոս կարող ենք դնել, որը շարժականը շատ հեշտ է, ինչն է ձեզ մտահոգում իրանց փոխարեն ինչ որ բան դնել, սա դուք դրել եք, որպեսզի ոստիկանական ուժերը, չէ, մասնակիցների հետ շփում չստեք։ Հիմա դուք տեսնում եք մի քանի տասնյակ մետր հեռավորության վրա է այդ ամեն ինչը, չեն մոտենում ձեզ, դե դա եմ ասում, եթե մանավանդ համոզված եք, որ աղբամանը ինչ պիտի անի, սա ուրիշի գույք է, սա միլիոնների գույք է։ Ինչ ենք մենք ուզում, ես ձեր անունից եմ խոսում, որ ինչ որ ընկերություն օրենքով սահմանված ինքն ունի պահանջել իր գույքը, իսկ ես գույքը ինչ որ մեկը վերցրել, վերելա դրել ասել, գույքը միլիոնների արժեք ունի, դուք դա գիտեք։ Մենք ներողություն, պարոն Գնդապետի խոստումը վերցրեցինք, մենք դա լսեցինք ու վերցրեցինք, հիմա առանց մեր ասելու մեր ասենք ցուցարարները կտեսնեն այդ ամեն ինչը ու ընդհանուր հայտարարի կգան։ Ես ես ասում եմ, ոստիկանությունը ուներ տվյալներ, որ այդ պահին տրամադրվածությունը ագրեսիվ էր, այդ պահին հնարավորությունը մեծ էր, խնդրում եմ ինձ լսեք, հնարավորությունը մեծ էր բախման գնալու, ընդ որում կիրառվել է մինիմալ ուժ, կիրառվել է մինիմալ ուժ, չի կիրառվել հատուկ միջոցներից։ Այս անգամ շերեմուխաներով չեն կրակ, ոչ մի անգամ մարտի 1-ի պես շերեմուխա չի կրակ, ամենանվազագույն հնարավորությունը, այսինքն որ մարդուն վնաս չտար, բան չաներ։ Մենք 23-ը եկանք Էսկոմ, հիմա գալիս ենք Էսկոմ, սա ես ձեզ եմ հարցնում, իմաստ ունի աղբամաներ, էլ եմ ասում, ինչ որ ընկերություն, իմ անձնական կարծիքը այդքան կարևոր չի, սա ես ձեզ ասացի, որ բոլորը կլսեն, անհատների կարծիքը ձևավորում է, ես մտածում եմ, որ ոստիկանական մեքենաների առաջ դժվար պլասմասից ասենք այս աղբարկղերը կարողանան դիմադրեն, այդտեղ պետքա ոստիկանների խիղճը լինի, որ իր ժողովրդին անցած ելույթում ասացի, որ ոստիկանը չխփի իր ժողովրդին։ Դուք մեզ պայման դրիք, մենք էլ ձեզ ենք առաջարկում, մենք բացում ենք լրիվ, դու գալիս ասում ես, բայց այնց ենք անում, որ արդեն տրանսպորտը աշխատում, այսինքն բացում ենք, մենք բարձրանում ենք, այո, ու բացում ենք, սա բացում ենք, տրանսպորտն էլ աշխատում։ Նպատակը իհարկե այս նույն ակցիան, իմ կարծիքով, սա իմ կարծիքն է, ես ոչ մի բան ընդհանուրի անունից չեմ ասում, իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ մեր նախագահան տեսնի, որտեվ ես կարծում եմ, որ նախագահի վրա պետքա որ ազդի, որ ջահել երեխեքը քնում են ասֆալտներին ու գալու։ Հայտարարությունը կարդացել եք, ինձ թվում է այնտեղ ասֆալտը, հա, որ բանը այդպես չի լինի, Տիգրան ջան, դուք աս ուզում եք այնտեղ ակցիան էլ չի թույլատրվելու ոստիկանության կողմից, քանի որ եթե արտոնված լինի, եթե օրենքը կարգավորվում է, ոչ մի պայմանավորվի, որ ասում եք ասում, ես ուզում եք գալիս ենք ասնենք, ճիշտ է, մենք բոլորս ձեր հետ միասին վերադառնում ենք ազատության հրապարակ, մենք հորդորում ենք, ես անձամբ որտենց լինի, դե տեսեք, որովհետև մենք խնդրում ենք ավարտ ենք, էլի միտքս, ես ձեր հետ միասին ուղղորդ եմ ձեզ, հա, թե ոնց է դա իրականացնում, օրինականացում հավաքները եւ ակցիաները, կարող եմ ձեր հետ միասին աճել քաղաքապետարան, այնտեղ միասին դիմել եւ հետագա ձեր գործողությունը, եթե դուք ցանկություն ունեք եւս Բաղրամյան շարժվել երթով,
դիմենք, դիմումի մեջ նշենք, սպասենք, քննարկումներ լինի եւ ձեր ստանաքարը։ Կարգավոր ենք դա հիմա։ Եկեք դուք ձեր պայքարը, մենք մեր աշխատանքը այնպես անենք, այլոց իրավունքները չոտնահարենք։ Ես ճիշտ ասած, ինչ որ արեցին մեր համար, ես անձամբ, ես եւ իմ ընտանիքը ողջում եմ, որ օգոստոսի 1-ից չենք վճարելու, որովհետեւ հույս ունենք կա հանձնաժողով, ինչի՞ չէ, նորից եմ կրկնվում։ Մեր քաղաքացիների մեջ, հա, հավաքի մասնակից, այնքան գրագետ երեխի կան, այնքան լավ մասնագետներ կան, իրավաբաններ, իրավագետներ, որ կարող են ընդգրկված լինել այդ խմբի մեջ եւ մեզ էլ տեղեկացնել ընթացքը հանձնաժողովի, եւ չի չբացառենք ոչ թե բարձրանալ, եկեք միգուցե այլ հակառակը իջնի այդ այցակագի լինել։ Անձամբ իմ կարծիքը ասեմ, որպես ցույցի մասնակից, ես էլ կրկին անգամ կասեմ, որ ճիշտ կանեն ոստիկանները իրենց արգելապատնեշը բացեն, որպեսզի մենք մեր խաղաղ հավաքը ու երթը շարունակենք։ Մենք ոնց սկսել ենք, նույն ձևը շարունակում ենք։ Մենք եկել ենք մեր իրավունքը իրացնենք, երթը շարունակենք, մեր դիմաց արգելապատնեշը ստեղծել ոստիկանությունը, եւ մենք չենք կարողանում իրացնել մեր իրավունքները։ Չենք ընդունում ոչ մի բան, որովհետեւ խափում են հաստատ, եթե էսի մենք բացենք, իրանք վրա են տալու, sense մեզ լարեն ստեյց, բայց հաստատ եթե ստեղից հանեն, ուրիշտեղ կփակենք։ Լավ, այդ դեպքում ինչքան եք պատրաստում դեռևս ես բողոքիացեն շարունակել։ 7 օր ասեղ քնում հելնում եմ, sense մնալու եմ միջևերջ, որովհետեւ իմ պարտականությունն է, էսի մեր սերունդն է ապրելու, ես հոսանք թանկացումներ բան, սաղ մեր վրա է։ Պետք է մեր ծնողները չգան, մենք պետք է գանք ջալները, sense կասեմ։ Շարունակություն կա, պատկերացնում եմ հասնելու ենք մեր նպատակին, որ այսքանով հավաքվել եք, հասնել ենք, որովհետև այս ձևի շարժը դեռ չի եղել, ես չեմ հիշում, այդ ոգով ու հաստատ համոզված եմ, որ մենք հաղթանակ ենք տանելու։ Իսկ արդյոք ցույցի մասնակիցների թվականակին նվազելը մտահոգի շ։ Չէ, իրականում չի նվազել թիվը, ասենք ներկա պայն ստե, հա, քիչ է, բայց գալիս են, գնում են, ուղղակի լարվածությունը մի օրս չափով կորել է, կորել է ոստիկանություն, քաղաքացի լարվածությունը, դրա համար շատ մարդիկ չեն եկել, շատ մարդ, բայց գալիս են, գնում են, քանակը կա, որակը ավելի մեծ է, այն վաղ որ եղել են 7000 հոգի, շատեր եղել են սադրիչ, որոշ մարդիկ պրոստե եկել են, հիմա մեծ որակ կա, այդքանով համաձված են, որ պայքարելու տեղ ունենք դեռ։ Ոստիկանությունը հենց նոր առաջարկել է ծաղպահամանները հետ վերադարձնել իրենց վայրերը, փոխարեն առաջարկեց ոստիկանական արգելապատնեշները տրամադրելձես, որպեսզի դրվեն աղբամանների փոխարեն։ Այդ նման առաջարկները դուք պատրաստում եք քննարկել ու ընդունել։ Ես ավելի ճիշտ ընդունում եմ, բայց թող իրենք անեն, ես չեմ հասկանում, խի ոստիկանությունը առաջի քալի ինքը չի ուզում անի, միշտ մեզնից է պանջում, թող իր տեխնիկաները, իր այդ փակուղին բացի, անցանելի դառնա, գաք, դուք եք ոստիկաննա, պահանջեք տեղ խնդրակով, ես համոզված եմ, որ ժողովրդը պատրաստ է սի քաշել, էսի ոչ պաշտպանությունը ընդհանուր արմա, ոչ է ես իմ ինչ պատնեշ, ուղղակի իրանք կարել են, մենք էլ մեր պաշտպան նվազագույն պաշտպանություն ենք դրել։